Նավթավառ, գրամոֆոն, պատեֆոն, ածուխով տաքացվող արդուկ, 19-ից 20-րդ դարերի կենցաղային բազմաթիվ այլ իրեր ու տեխնիկա։ Գեղարքունիքի երկրագիտական թանգարանում բացված նոր ժամանակավոր ցուցադրությունը հասցեագրվում է թվային դարաշրջանում ապրող պատանիներին ու երիտասարդներին, նրանց համար անցյալը բացահայտելու, իսկ առավել տարեցների համար հիշողությունները թարմացնելու հնարավորություն է։ Նոր Բայազետի կոշկարտելում 10 վարպետ աշխատել են այս Զինգեր մեքենայով։ Ցուցադրության հիմնական նպատակը, որպեսզի կրթության ոլորտի այցելուներին հնարավորություն տանք ուսումնասիրել տարբեր հեռանկարներ, պատմական համատեքստեր, ինչու չէ նաև վերհիշել անցյալը։ Ցուցադրությունում ներկայացվող սարքավորումները, այսպես ասած, նախատիպ են հանդիսանում այժմյան զարգացող տեխնիկայի համար։ Կենցաղային իրերի և տեխնիկայի էվոլյուցիան խորագրով ցուցադրությունը բացում են գավառի ավագ դպրոցի սաները՝ ժամանակաշրջանը ներկայացնող տեխնիկական գյուտերի ներկայացմամբ։ Եվ քանի որ ցուցադրվող նմուշների մեծ մասը սարքին է, նաև գործարկում են դրանք։ Վերաբերում էր թեմատիկան այնպիսի կենցաղային և տեխնիկական իրերի, որոնք թեև ժամանակագրական առումով որոշակիորեն հնացել են, բայց ճանաչողական առումով շատ կարևոր են երեխաների համար։ Երեխաների տեսանկյունից, այո, շատ կարևոր է իմանալ այդ ամենի նախապատմությունը։ Դա միանգամից չի եղել, ցանկացած նոր տեխնոլոգիայի նախորդել են դարեր, հա, և այդ դարերի ժապավենի մեջ երեխաները մտնում են և բացահայտում իրանց համար ներկա իրողությունները։ Մինչ դպրոցականները ծանոթանում են կենցաղային տեխնիկայի զարգացման պատմությանը, ինքնաեռում պատրաստվում է թեյը, բոլորին հրավիրելով թեյախմության։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, լուրերի համար։